Պարոն Խաչատրյան, պատմական այց են որակում իշխանությունները, ԱՄՆ փոխնախագահի այցը, այս այցի հետ կապված օրակարգի մի քանի հարցերից այսպես ներկայացրել են միջուկային էներգետիկա, ատոմակայանը, այս հարցերից շրջանակից բացի ձեզ ձեր կարծիքով Վենսի այցը Հայաստան ինչ կտա ընդհանուր առմամբ, որովհետև մենք տեսնում ենք բավական նաև հագեցած Ադրբեջանի այցի օրակարգ։ Արդյոք Հայաստանի օրակարգը միմիայն ամերիկյան չէ, ինչպես շատերն են պնդում, և Հայաստանը այստեղ քիչ օգուտներ կունենա։ Ես ակնկալում եմ, որ Հայաստանի իշխանությունները Վենսին կխնդրեն ճնշում բանեցնել Ադրբեջանի կառավարության վրա ազատ արձակելու Ադրբեջանում պահվող հայ գերիներին, ներառյալ Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Հիմա պիտի ասեք, այդ ինչից ենթադրեցիր, որ այդպես բան կանեն, իհարկե չեն անի, բայց ընդդիմությունը և հասարակությունը այդ հարցը պետք է ԱՄՆ փոխնախագահ Վենսի քայլեր ձեռնարկի, որպեսզի այդ հարցերը փոխնախագահ Վենսը քննարկի Ադրբեջանում։ Մյուս խնդիրը Հայաստանի ապաշրջափակման հարցն է։ TRIPP-ը որևէ կերպ չի կարգավորում Հայաստանի ապաշրջափակման հարցը։ Քիչ առաջ Պապայան ասում էր, արդեն գործարկված, TRIPP-ը արդեն ռելսերի վրա դրած։ Դե ուրեմն Պապան ասում են, ինչ որ ես դեռ ասում եի օգոստոսից, երբ այնտեղ գրված ա եղել օգոստոսի 8-ի փաստաթղթում Հայաստանը կստանա փոխադարձ առավելություն, այդ փոխադարձ առավելությունը ամեն ինչ է Հայաստան մտնող, Ադրբեջանից մտնող և դուրս եկող ճանապարհների ապաշրջափակումից բացի, որովհետև որպեսզի Հայաստանը ապաշրջափակվի, առնվազն պետք է գործի Երասխ Ադրբեջան Նախիջևանի սահման երկաթուղին և ճանապարհ, ավտոմոբիլային ճանապարհը, և Իջևանից դեպի Ղազախ գնացող ճանապարհը։ Դրանից բացի, եթե TRIPP-ով անցնելու են էներգետիկ ենթակառուցվածքներ, ապա նման հնարավորություն փոխադարձության սկզբունքի հիման վրա պետք է ստանա Հայաստանը, բայց ակներևաբար Հայաստանի իշխանությունները կվախենան Ադրբեջանի նման պահանջ ներկայացնել, փոխարենը ասում են, հա դե ինչ կլինի, որ մենք Ադրբեջանին տրամադրում ենք անխոչընդոտ անցում, ընդհանրապես տեքստը որ նայեք, այդ միջակշիռ փաստաթղթերի, ասում է Ադրբեջանի նկատմամբ տարբերակված մոտեցում։ Դա տարբերակված մոտեցում հենց միջանցքի էությունն է։ Ադրբեջանին տալիս են միջանցք, փոխարենը ինչ են անում, թույլ են տալիս, Ադրբեջանը թույլ է տալիս իր տարածքով երրորդ երկրների արտադրանք ներմուծել։ Ներմուծել, այլ ոչ թե արտահանել։ Այդ է իրանց ասածը։ Իսկ մենք ասում ենք, դա պետք է լինի փոխադարձության սկզբունքով։ Ինչ դու ես տալի, պետք է նույնն էլ Ադրբեջանը տա։ Այսինքն հայկական գնացքները պետք է կարողանան Իջևանից մտնեն Ադրբեջան անխոչընդոտ, front office, back office, նույն կազմակերպչական կառուցվածքը, նույն կարգավորումներով դուրս գան երրորդ երկրների երկաթգծային ցանցեր։ Իսկ մոդուլային ատոմակայանի հետ կապված ինչ կասեք, հնարավո՞ր է մեր գործողը փակվի ժամանակի ընթացքում և փոխարինվի։ Չէ, դե մեր գործողը անկասկած պետք է փակվի, որովհետև ամեն ցանկացած ատոմական աշխարհում փակվել է, որովհետև ատոմականները, որ կառուցում են, իրանք որոշակի գործունեության ժամկետ ունեն, գործունեության ժամկետը երկարաձգվում է մի քանի անգամ, Մեծամորի ատոմականի գործունեության ժամկետը երկարացվել է, մինչև 30-ականների կեսերն էլ, այո, դա երկրորդ երկարաձգում, որտեղ մի, այսինքն 20 տարով ռեսուրսը ավելացվել է, բայց ինչ որ մի պահի պետք է փակվի։ Հայաստանը Դե դուք մոդուլայինի մասին եք խոսում, դա համար եմ ասում, դա պետք է փակվի։ Մյուսը, այսինքն Հայաստանը չի, դրանից բացի, Հայաստանը չի կարող իրեն թույլ տալ ատոմային էլեկտրակայան չունենալ, որովհետև ատոմային էլեկտրակայանը Հայաստանը բերում է աշխարհաքաղաքական հարթություն։ Այն երկրները, որոնք ունեն ատոմական, նրանք մի քիչ այլ կարգավիճակ ունեն, դա ընտրյալների ակումբի հարց է։ Բայց պետք է հասկանանք, որ ատոմականը դա միայն էներգիայի աղբյուր չի, դա քաղաքական պայմանավորվածությունների արդյունք է, այսինքն սենց այսօր սան եմ խոսք տալի, վաղը նրան եմ խոսք տալի, ֆրանսիացիների հետ եմ բանակցում, ամերիկացիների հետ եմ բանակցում, ռուսների հետ եմ բանակցում, իհարկե պետք է բանակցես, բայց քաղաքական կողմնորոշումը ստեղ ավելի կարևոր է։ Եվ ապահովությունն իհարկե պահելով։ Պարոն Խաչատրյան, նաև այսպիսի տեղեկություններ կան փորձագետների մոտ, որ հետաքրքրություն կա Ամերիկայի Միացյալ Նահանգների Սյունիքի օգտակար հանածոների և ուրանի հանքի հետ կապված, և Վենսի այցը նաև այս հարցերն է շոշափելու այստեղ։ Այսինքն, պետք չի փորձագետ լինելու համար փորձագետ լինել տեքստ կարդալու համար։ Հստակ հունվարի 14-ի փաստաթղթում գրված է, որ Ամերիկայի շահը դա ուրեմն միներալներն են և, այսինքն, հանքանյութերն են և օգտակար հանածոներն են, դեղ օգտակար հանածոներն են և հազվագյուտ հողային մետաղներ, այսինքն ամերիկացիները չեն էլ թաքցնում, որ իրանք շահագրգռված են, հետաքրքրված են Սյունիքի հանքային ռեսուրսների, հետաքրքրված են Սյունիքի հանքային ռեսուրսներով։ Այդտեղ էլ եմ ասում, այդտեղ փորձագետի հարց չկա, պարզ գրած է իրանք նշել։ Եվ մաքսատուրքերի Իրանի հետ կապված հայտարարության մասին Թրամփի, էլի կրկին ասում է Իրանի հետ առևտուր անող երկրներին մաքսատուրքեր է, մեծացնում է մաքսատուրքեր։ Սա Հայաստանի տնտեսության վրա ինչպես կանդրադառնա։ Կատաստրոֆիկ։ Հայաստանի Հանրապետությունը միշտ կարողացել է բալանսավորված, փոխլրացնող, կոմպլեմենտար քաղաքականություն վարել։ Եվ Միացյալ Նահանգներ, Իրան հակամարտությունների նույնիսկ ամենավատ պայմաններում Հայաստանը ստացել է Միացյալ Նահանգների ընկալումը, որ Իրանի հետ հարաբերությունների փչացումը մեզ համար ուղղակի կենսական գոյութենական ռիսկ է։ Ակներևաբար այս իշխանությունները այդ հարցում հաջողություններ չեն արձանագրել, որովհետև եթե Հայաստանը փակի սահմանը Իրանի հետ կամ միանա Իրանի դեմ պատժամիջոցներին, մենք ունենալու ենք շատ լուրջ խնդիրներ, գոյութենական մակարդակի խնդիրներ։ Այնպես որ պետք է կարողանան թույլ չտան, որպեսզի դրվի այդ հարցը կամ։ Գիտեք, մենք դեռ 21 թվականից մայիսից, երբ Նիկոլ Փաշինյանն ասում էր, թող Արցախում լինեն ռուսները, իսկ Սոթք Խոզնավար հատվածում լինեն այլ երկրի խաղաղապահ ուժեր, ասում ենք Հայաստանը չես կարող դարձնես տիտանների բախման թատերաբեմ, որովհետև տենց բան որ անում ես, վաղը կամ կամի հարցն է առաջանալու, և իրանց բալանսավորված և բալանսավորվող քաղաքականությունը կարող է բերի շատ, շատ, շատ ծանր հետևանքների։